Ձեր կարծիքով ինչու են ներկայիս իշխանությունները անթափ պատերազմներով սպառնում, եթե իրենց օրոք են պատերազմները տեղի ունեցել։ Մենք ունենք իշխանություն։ Չունենք։ Ձեր հարցին կարճ պատասխանեցի։ Այսի հանցագործների հավաք է։ Այսքան։ Նիկոլե Դավաճան Սրիկը Որ ներկայիս իշխանությունը հիմար հա, կարա ասի, հա։ Եթե ուրիշ սպառնալիք չկա, գոնե պատերազմով սպառնասը։ Ինչ թվում է, որ սա ավելի լավ է, քան ստե առաջները։ Սա էլ այն չարագույնից իզդուղզով ոնց որ ասում են բանն է, էլի ավելի փոքրագույնն է։ Նրանց սպառնում է, որ մնա։ Եկավարության մեջ։ Որ մնա ընտրությունները անցնեն իրանց օգտին։ Թոշակը ստամ նշանակեն Նիկոլ Փաշինյանն պարոն։ Թող ապրի։ Դա կարևոր է իր համար, եթե մնա հաստատ չի սպառնա, բայց ինքը գիտի որ ժողովուրդը իրեն դեմ է դրա համար սպառնում է իբրև թե ես, բայց ինքը ով է որ պատերազմով ինչ որ սպառնա ժողովրդին։ Չէ, սա տանեմ, չգիտեմ ինչ ասեմ, իսկ չեմ ուզում որ մի ասելու բան չէր, ճիշտ ասած չէի ուզում ելույթ ունենալ, բայց թե գիտեք ինչ կա, սրանք արդեն քանի տարի առաջ ես մի բան եմ լսել, ուղղակի իմ ուղեղում չի տեղավորվում, ու դա հաստատ դեցել կլինի, որ ելույթ ունեցան, ասեցին կոնկրետ չեմ հիշում, նիստերի ժամանակ ով էր, ինչ կենթանի էր, որ ասեց աշխարհում կա քաղաք պետություն։ Այսինքն նշանակում է իրենք պատրաստ են, որ Հայաստանը մասնատեն մի հատ քաղաք թողեն, համարվի քաղաք պետություն։ Ես կուշտ եմ դրանցից։ Դե գիտեք, ինչ միանշանակ եղել է իրանց ժամանակ, գուցե միջև է եղել են ինչ-որ նախադրյալներ, որ պետք է հասցներ դրվան։ Իսկ սպառնալը ես դա համարում եմ ստոր քայլ։ Միանշանակ ես այսօրվա իշխանությունների գործողություններին շատ մեծ թերավատությամբ եմ վերաբերում, չեմ ընդունում իրանց ոչ մի քայլը, որովհետև մենք արժանի չէինք, որ այսքան մեծ ատելություն սերմանվել հայ նկատմամբ, հայից սկսեր այս տոնով խոսել, այս տոնայնությամբ, մենք միշտ ունեցել ենք պետության դեմ հակամարտություններ, ունեցել ենք պայքարի տարբեր առիթներ, բայց երբեք հայը հանդեպ այս ձևի ատելությամբ չի լծված եղել ոնց որ։ Դե այդպես ամենօրյա մեր իրավիճակներից վերցնելով ամենայն դեպս ոչ մի լավ բան չենք տեսնում։